Ռոբերտ Հակոբյանս, մասնակցությամբ քնչական խմբի անդամ քնիչ Սամվել Տոնոյանի 2004 թվականի ապրիլի 24-ին Երևան քաղաքում Հայաստանի Հանրապետության զինվորական դատախազության շենքում վերսկսում ենք TV900-1-04 քերական գործող Ռազմիկ Սարգսյանի լրացուցիչ հարցաքննությունը։ Հարցաքննությունը սկսվում է ժամը 10:45-ին։ Մինչև հարցաքննության սկսելը ՎԿ Ռազմիկ Սարգսյանի բացատրում է, որ հարցաքննության ընթացքը տեսագրվելու է Sony AS65A տեսակի տեսախցիկով Sony MP8 երիզի վրա։ Մեկ անգամ ևս Ռազմիկ Սարգսյանի բացատրում է Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 42-ի պահանջը, որով իրեն իրավունք է վերապահում հրաժարվել իր և իր մերձավոր ազգականների նկատմամբ ցուցմունք տալուց։ Պարզա՞ն։ Երեկ քո նախկին ցուցմունքը վերարտադրելուց և արձանագրելուց հետո դու ցուցմունք դրեցիր կարճ երկու տողով, որ Ռոմանին և Օֆսեփին ծեծել էիք դու, Մուսա Սերոփյանը և Արայիկ Զալյանը, տվեցիր քո ցուցմունքը։ Հիմա քեզ առաջարկում ենք ևս մեկ անգամ պատմել, ինչ է եղել 2004 թվականի դեկտեմբերի 24-ին Ջրանցքի մոտի Ջրանցքում, շինությունում։ Մանրամասը բարձր լսելի ձայնով պատմի, ինչ է եղել այդ օրը։ Հետո նորից էլ կդնենք, կնայես ու կգնենք։ Դեկտեմբերի 24-ի երեկոյան բարձր խոսում։ Ինձ վերջը կալիս։ Գիտենք, այդ նախկին ցուցմունքներով տվեց։ Եկա քասակ Ջրանցքի մոտի շինությունը։ Որ ժամն է դա։ 8:10-ից։ Այդտեղից սկսի պատմելը։ Բացեցիք, կերաք, ինչ եղավ։ Բացեցինք, կերանք։ Մոտ 10-15 տևեց։ Հետո արդեն հելնելու ենք երկուքի մոտիցան, հարցրեցին բա այդ վիշում մնա, ասի իմսը, հա ուրդուց սիտանացիներ պարգել, պատմի, առագարակ պատմի։ Պակարաս, այդ վեշը դինս տաս։ Դու ճանաչում էիր էդ երկու հոգում։ Նախինում ոչ։ Հետո։ Վեշ ուզեցին, ասի չեմ կարատան, բայց կարեմ մի լասիրեմ ձեզ որոշ բաներ, բայց չէ վեշը դուր, դու կնացեք։ Այդ մոմենտին Ռոմանը ինձ կանչում է առանձին, ոգսում, հետիններիս առանձնացում։ Ով էին հետինները։ Մուսան և Արայիկը։ Դուք որտեղ առանձնացաք, իրենք որտեղ առանձնացաք։ Առանձնացաք դեպի շինության մեջ։ Դու ու Ռոմանը շինության մեջ։ Առանձնացան շինության մեջ, ասեց խիչ ես կարատաս, ասի տալը չեմ կարատան, բայց հիվասիրեմ կարան, հիվասիրեմ որոշ բաներ։ Հետո։ Ու իրանք էլ մի ձևի։ Ինչ ձևի։ Ոգսում տեսա, որ շատ էր երկորանում, ասեց
ասեց, թե որտենց է, դու գիտեք։ Ուտենց հիպար մի 5-10 զրուցելուց։ Ինչ էիք զրուցում։ 5-10 մեր տոր, դու ասում ես չեմ տալի, հետո։ Դա բախի չես կարա, տաս ասի։ Ինչ կար ու։ Դենց բան չկար։ Ա, ուղակի ասում էր։ Ուղակի ասում է։ Հետո։ Դը։ Կա։ Սս։ Տոնը մի ձևի դարձրեց։ Բարձր խոսում։ Տոնը մի ձևի դարձրեց։ Ա։ Արդեն սկսեց կարելի խոսալ, այդպես։ Այդ ձեր խոսակցությունը շինության մեջ է շարունակվում։ Իսկ Հովսեփն ու Արայիկը եկել Մուսան, այդ ժամանակ որտեղ էին։ Այդ ժամանակ իրանք առանցել էին։ Շինությունից դուրս։ Իրանք ինչ էին խոսում։ Իրանց խոսակցությունը չես լսել։ Հետո այդ ժամանակ Գրուխըտ կպա։ Գրուխըս չի կպի։ Հետո։ Ունգել եմ երկատին, էլ եմ եմ իր առնք դեղ խպել։ Դեսան որ արդեն։ Հետո։ Ինչով են խպում։ Ձերքով։ Հետո, որ դեղ են խպել։ Ես մասս են խպել, ոշկեքիս։ Ինչով են խպում ոշկեքի։ Ձերքով, ոտքով։ Հետո։ Հետ։ Իրա ձերքով ոշկան չկար։ Հետո։ Դե որ ուսային մոտիկցան սկսեցին առանձնացնել, մեջ է մի շուգարման էր, թե ոգսոներ ուսային խպեցին։ Որ մեկը։ Չէ մի շուգարման էր, թե լավ, հետո։ Ուսային խպեցին։ Սկսեցին դեղ արդեն երեկովս երկուսի դեմ։ Երեկով ովքեր էիք դու։ Ես, Մուսան, Արայիկը։ Իրանք էլ, Հովսեփը, մեկ էլ Հովսեփը։ Հետո։ Այդ կռիվը որտեղ էր ընթանում։ Շինության մեջ։ Այդ փոքր շենքի մեջ 5 հոգով կռիվ էիք անում։ Դա դուրս։ Մի դուրս է թե ներսը։ Հոգենց, որ իրա շատ խպեցինք, դեմ է արմատիրի կտոր ձերկս ընգավ։ Որ դեմից։
Ներսից թե դրսից? Դրսի կողմից։ Ինչ չափ է։ Այդ իշկակը։ Ես քանոն է, 30 սանտիմետրանից է։ Իշկան է սրանից մեծ։ Այսքան իշկան, 50 սանտիմետր։ Բա տրամաչափ իշկան է, լենքը։ Լենքը, այդ իշկան է։ 2 սանտիմետր, հա։ 1.5 սանտիմետր։ Լավ, հետո։ Այդեր պատով խպել եմ ուղումանին։ Որտեղ ես խպել։ Հետևի կողմից։ Հետևի կողմից որտեղ։ Ես մասը։ Հետո։ Այդ մասը որն է, հանանչուն է այդ մասը։ Մեջքնա, վիզնա, գլուխնա։ Վզի։ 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 Уже выступил? Мамера. Мамера вольная, а уже сетуй? Вот уже, вот сетуй. Только Мусаин поспал. А не кет вот Мусаин Бамера, то хапеци? Хапеци. Это? Варзе хоса. Ինչ եղա, որ խփեցիր թողեց ինքը Մուսային։ Հերապեն Մուսային թողեց, տարավ իմ կողմը, այդ ժամանակ հրել եմ պատին իրեն, խփելու պես։ Ինչով ես խփել։ Ձեռքով։ Այդ ժամանակ որ հրել եմ պատին, ոտքը դեմ առավ, դեմ պատին։ Ինչին դեմ առավ ոտքը։ Դեմ քարին դեմ առավ։ Չինության մեջ։ Չինության մեջ։ Որտեղ ընկավ։ Դրուբի կողը պատի մոտիկ, դեմ որ ուզեցան հիմներ, չթողեցին։ Ուսինել կծելեր են կերնեն, հրամանիներ բոքսեր են, կծելեր են կերնեն իրեն ոգով ապում ենք։ Ինչով էիք։ Ձերքով, ոտքով։ Ինչին էիք ոգում։ Ոտերին, մեջքին, գրխին, հորին, ինչին։ Խարը։ Որոդը պատահեր։ Չեն կարող անում իրենք ելնեն։ Չեն կարող։ Հետո։ Մոմենտին որ խպում ենք, արծար կորում են։ Իրենք։ Ինչ են կորում։ Ինչ էին գողում։ Վախ, վախ, վախ։ Հետո։ Դե որ։ Կսեմ որ։ Արդեն է լրած վրա հալ չկար։ Անի լաջ ինգել էին արդեն։ Ինչ էին ընգել։ Անիլաջը։ Այդ ինչ է անիլաջը։ Ասենք են էլ հալ չկար վրա դերը։ Ոտ ձեներ ենք անում աջերը։ Մենք դենց թողել ենք, իրենց ընգած, հելել